Բարև ձեզ, հարգելի հայրենակիցներ։ Ես ուզում եմ Ստեփանակերտից ձեզ և մեզ բոլորին շնորհավորեմ Հայաստանի անկախության օրը։ Եվ այսօր Ստեփանակերտից, որը գտնվում է շնչան իրավիճակում, ուզում եմ մենակ հիվանասեմ։ Հայրենիք ու պետությունը ստեղծում է շատ ծանր դարերով աշխատանքով։ Եվ մենք պատասխանատու ենք և անցասերների և ագասերների կատմամբ պահպանենք մեր հայրենիքը, մեր պետությունը, և մենք ունենք երկու պետություն՝ Հայաստան և Արցախ, և ոչ մեկ դրամասին չպիտի իրավունք չունի մոռանալու, և իրանք իրայդ մի միանան մի օր, և դա է մեր նպատակը եղել, լինելու է միշտ, և ոչ մեկ իրավունք չունի դավաճանել այդ գաղափարը.